Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ Երևանում մասնակցեց Արցախյան պատերազմում զոհված հերոսներին նվիրված մոմավառության արարողությանը։ Այնուհետև մատուցվեց հոգեհանգստյան պատարագ և տեղի ունեցավ խնկարկում ի հիշատակ հերոսների, ովքեր իրենց կյանքը չխնայեցին հանուն հայրենիքի մղվող մարտերում։ Փորձություն այլ փրկյաց մեզի չարե։ Ամեն տարի Եռաբլուրում բանակի օրվան նվիրված տեղի ունենում մոմավառություն, բոլորի շուրթերի նույն աղոթքն է, իսկ ճիրիմների առաջ խոստում, որ մենք բոլորս հսկայական պարտք ու անսպառ անելիք ունենք կայացնելու հայոց նոր, արդիական և հզոր, կրթված ու շարժունակ բանակ, որը դասեր առնելով անցած պատերազմի փորձից կկարողանա նոր պայմաններում ապահովել մեր երկրի անվտանգությունը և իր կամքը կպարտադրի թշնամուն։ Արևմտյան Հայաստանը երախտապարտ է մեր բանակի բոլոր նվիրյալներին, զինվորներին, սպաներին, նրանց միացած բազմաթիվ կամավորներին, հանգստություն և հավերժ հիշատակ մեր բոլոր նահատակներին, համբերություն և մխիթարություն նրանց ընտանիքներին։ Հայկական բանակը այս բարդ տարածաշրջանում մեր խաղաղության և անվտանգության միակ երաշխավորն է։ Եռաբլուր էր այցելել նաև աշխարհահռչակ օպերային երգիչ Վանո Տադեոն, ով երաժշտական կատարմամբ հանդես եկավ և այն նվիրեց նահատակված հայորդիներին։ Դու ամրոցն ես հզոր հայրերի, ու մատուրն ես դու մեր քնքուշ մայրերի, հայրերի, Աղաչում եմ կանչիր, դուր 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 դուր